Առիթ եմ ունեցել, կարծեմ ես ձեր մոտ, ասեմ, որ ԿԳԲ-ն գործում է աջ ու ձախ ձեռքերը օգտագործելով։ Ամեն մի ձեռքը գիտի ինքն է գլխավոր ֆիգուրան, այն մյուսը ինքը, բայց իրականում իրանք անում են նույն գործը երկու ձեռքով։ Հիմա դրա համար ինչ ինքը արել է, նպաստել է ոբշի ռուսական սցենարին, ինչ որ ընդդիմությունն արել է, նպաստել է նույն սցենարին, այսինքն իրանք իրար կարան մեղադրեն, բայց գլխավոր խնդիրը պետք է լուծեն, թեկուզ մեղադրելով, ժողովրդի համար շոու սարքելով, իրար դավաճան փնտրելով, որպեսզի գլխավոր դավաճանին դաշնակցին չտեսնենք։ Սա է ամբողջը։ Դրա մասին ի՞նչ խոսանք։ Ռուսաստանը ընկեր, Ռուսաստանը 17 կուսակցություն ի՞նչ ասում, ասում է անշրջելի է։ Այսինքն դա գիտեք ինչ նշանակում։ Այս ինչ որ հիմա Ղարաբաղում տեղի է ունեցել, դա վերականգնումն է սովետական ժամանակաշրջանի Ղարաբաղի կարգավիճակի ու նույնիսկ ավելի վատ։ Հիմա այս մարդիկ ասում են, որ մենք պետք է հարմարվենք այդ պայմաններով։ Իրանք 60-ական թվերին մարդիկ պայքարում են Ղարաբաղի համար, Քոչանի նման կոմսոմոլներն ու պարտկոմները, էլի ասում են, չունենք մենք ռեսուրսներ, ու պետք է հարմարվել ու հարմարված ապրում էին, նաև քիրվայություն էին անում։ Ամեն մի հայը, ամեն չասեմ, երկուսից մեկ հայը քիրվա ուներ։ Լինի Ղարաբաղում, լինի Զանգեզուրում, լինի Տավուշի ու ես իմ Շամշադինի ու այն մյուս մարզերում, իրանք նորից հարմարվելու են ապրեն, մեր նմանները կամ այն խեղճ հայրենասեր տղեկը նորից գնալու են բանտերը կամ հալածվեն թքեն երկրից հեռանան։ Հասկանում եք, իրանք դրա համար էլ իրանք ոնց սովոր էին ապրեն թուրքերի հետ, գնային ստեղ, չգիտեմ, կաշար տային, պարտկոմ ընդունվեին, չգիտեմ, կոմսոմոլի քարտուղար դառնային, հիմա նույն ձևի իրանք գնալու են տենց, որտեղ իրանք ասում են, անշրջելի է կապիտուլացիան։ Հասկանում եք, չի կարա հայրենասեր մարդու համար տես բան չկա, որ անշրջելի լինի։ Թեկուզ 5 տարի հետո առաջի համաշխարհային պատերազմում Գերմանիան պարտվեց Վերսալում խայտառակ կապիտուլացիան թուղթ ստորագրեց, 20 տարվա մեջ Հիտլերը նույն Վերսալի նույն վագոնի մեջ հակառակ պայմանագիրը կնքել տվել, շատ է թե 6 տարի հետո պարտվեց, 5 տարի հետո, ուզեմ ասեմ, տես բան գոյություն չունի, դա հավերժ պայքար պետք է, այդ ինչքան որ այդ ազգը գոյություն ունի կամ այդ մարդկությունը գոյություն ունի։